Վարդանանց 23-ի 93 հաստ բնակչուհի Լենինգրադյան շրջափակման մասնակից Հենրիետա Մխիթարյանի խոսքով իր բնականոն կյանքը սկսեց խաթարվել 2004 թվականից, երբ նախկինում որպես հանրակացարան ծառայող նույն շենքի 8-րդ հարկի բնակարանը Վանաձորի նախկին քաղաքապետ Սամվել Դարփինյանը նախ վարձակալությամբ, ապա սեփականության իրավունքով հանձնեց Ռուդիկ Դարփինյանին, շահարկելով նախկին քաղաքապետի հետ բարեկամական կապը, հարևանը ինչպես բնակչուհին է պնդում, մինչ օրս չարաշահում է իր վստահությունը պատճառելով անհանգստություն։ Գյուղից որ եկել էր, տեղ չուներ մնալու, խնդրել էր, որ ստեղ մնա, մինչև տուն ճարի, ու վերջապես ինքը զավթեց այդ երեխաների հանրակացանը ու սարքեց իր համար բնակարան, Դարփինյաններ էլ ժամանակ, Դարփինյանն է գրեց շուտ արա սեփական աշնորի, թե չէ ձեռքդ կգնա։ Այս մարդն է շուտ գնաց սեփական աշնորից, բայց իր գյուղական այդ գիծը տան մեր ու ստեղ ինքը կրիշը գնմա, ինքը զավթմա, դռները զավթմա, սանդուղները զավթմա, ինչու՞ս է սանումա, ձեր բռնող չկա, որտեղ Դարփինյանի բարեկամներ։ Պեչկի տրուբաները պատուհանից անում, իսկ քամին փչումա ու սաղքա, այդ ծուխը մտնումա իմ տուն, իրան թխկացրեցի, ասի բարձացեք, դե իրար չենք տեսնում, այնքան ծուխ էր իմ տանը, այս սաղ աբոյներս ու շոյերը, սաղ ծխի դեղին բան պալոսկեք էին մնացել։ Առաջի հարգից մինչև 3-րդ հարկ այդ վազդուշնիկ աշխատում է, որ օդափոխություն կատարվի, իսկ այդ օդափոխության համար այդ տրուբայա դրված, որ բոլորս այդ օգտվում ենք այդ դրանից։ Հիմա երեխաների ինքը փոքր ուներ երեխաներ ու հարևաններ ուներ, բարձանում ենք ռշում խաղում, ոնտեղ իր ռեմոնտ արած ավազը բանը տեղ թափա, այդ ավազը բանը սաղ լցնում է վազդուշնիկի մեջ, վազդուշնիկը խցանվում է, իսկ եթե խցանվում է, աբրատնին արդեն չի աշխատում, ու այդ ջուրը թափում է իմ տուն, չգիտեմ կոշիկ ավառեմ, չգիտեմ կլեի ավառեմ, ուրեմն կրակի բոցը իմ տուն ամ հասնում, ես զանգեցի այդ պաժարնի, պաժարնին եկավ, այս խալիների կտորը, այդ բաները սաղը տեղից հանեց, էլի ոչինչ չարեցին այդ մարդին։ Երկու հարևանների միջև վիճաբանությունը սկսվում է բնակարանի օդատար խողովակի խցանման դեպքից հետո ավարտված ծեցկշտուքով։ Հարևանն անգամ Լենինգրադյան շրջափակման մասնակից լինելու հանգամանքն է անտեսել, տարեց կնոջ գլխին հարվածներ հասցնելով։ Գլխուղեղի հարվածը հաստատել է նաև դատաբժշկական փորձակնությունը, սկսվում է երկարատև դատական գործընթացը։ Դատը ես շահեցի, որ իրոք համապատասխանում էր իմ բողոքին, ինքը չբավարարվեց դրանով, վերկատվեց բեկման, բեկման ժամանակ ես քանի որ գիտեի, որ ստեղ ես շահել եմ, էլ ինչ կարի կա պաշպան բռնելու, չգիտես ինչ, ինքը պաշպանա բռնում ու գալիս ատեղ, ընդեղ էլ չթողին, որ ես երկու բար խոսեմ, իրա պաշպանը Մատինյանն էր, իսկ իմ պաշպանը որ կար, այդ տղան այստեղ ռեմոնտել էր արել, ինքը բոլոր երևույթները գիտեր, այդ տղին սենց հարցակվեց, ասավ դու մյուս անգամ չխոսես, այս ստեղից թող քնա, այդ տղին էլ ասեց, ես ոչ մի ավել բան չեմ ասում, եթե կասեմ, ինձ բռնեք դրա համար, ու կռվեց այդ տղայի հետ ինքը կռվեց, Մատինյան, Գարեգինը։ Հարևանների 13 տարվա անհաշտության մասին տեղյակ են քաղաքի և մարզի ղեկավարությունը, պատգամավորներ ու անգամ վարչապետ Կարեն Կարապետյանը, բազմաթիվ դիմումնամակների բացասական պատասխանները կարդալով, բնակչուհին ցույց է տալիս ջրից խունացած լոգարանի և ննջասենյակի առաստաղը, ապա շենքի տանիքի այն հատվածը, որտեղ հարևանը ըստիկին Հերիետայի չարդիտավորությամբ նախորդ տարիներին կուտակել էր հավաքված ձյունը։ Իրանք որ գործը տանուլ ստեղ տվեցին, դրա համար ինքը էլի կամիսիա կազմեցին Երևանի ցուցմունքով, 4 հոգով եկան ստեղ, 4 հոգով եկան, նայեցին, բանարեցին ու գնացին, ինքը պատասխան տալիս է, որ ոչ մի բան չկա, ու խեղացուրվում է էլի գործը, դրա համար ես հիմա տալու եմ դատարան, դատարան էլ եթե չպատասխանեց, արդեն ես դիմելու եմ Եվրոդատարան։ Հերիմինե Այվազյան, Կամո Ծատուրյան, Լոռի հեռուստաընկերություն։